Կրոնը եւ քրեական իրավունքը որպես սոցիալական կարգավորիչներ միջբուհական գիտական սեմինարի շրջանակում Գևորգյան հոգևոր Ճեմարանի սաները ոստիկանության ակադեմիայում հանդիպեցին տեղի ուսանողների հետ։ Հանդիպման ընթացքում ուսանողները շրջեցին ակադեմիայի տարածքում, ծաղիկներ խոնարեցին ոստիկանի հուշակոթողի առաջ, ակադեմիայի Սուրբ Վարդան մատուռում միասնական աղոթեցին հայրենիքի խաղաղության համար, այնուհետև հրաձգարանում փորձեցին իրենց նշանառության հմտությունները։ Գևորգյան հոգևոր Ճեմարանի տեսուչ Տեր Գարեգին վարդապետ Համբարձումյանը եւ ոստիկանության ակադեմիայի պետ գեներալ լեյտենանտ Հովանես Վարյանը կարևորեցին հանդիպումը ոչ միայն միջբուհական հարաբերությունների զարգացման, այլ նաեւ ուսանողների միջև ընկերական շփումների առումով։ Սեմինարի ընթացքում ուսանողները հանդես եկան քրիստոնեության եւ քրեական իրավունքի հարաբերակցության վերաբերյալ զեկույցներով։ Առանձնացրեցին դրանց միջև եղած ընդհանրություններն ու տարբերությունները։ Զեկույցների ավարտին բանախոսները պատասխանեցին լսարանի հարցերին։ Ընդհանրությունը կայանում է նախ առաջին դրանով, որ երկուսի դեպքում էլ անձը նախ եւ առաջ պետք է գիտակցի իր կողմից կատարված արարքը, մի դեպքում մեղքը, մի դեպքում հանցագործությունը, եւ մյուս դեպքում պետք է ներկայանա համապատասխան մարմին, այսինքն մի դեպքում մեղքի դեպքում ներկայանում է օծյալ հոգեվորականին, իսկ հանցագի դեպքում իրավապահ մարմին։ Մյուս կարևոր նմանությունը կայանում է նրանով, որ ապաշխարության դեպքում անձը պետք է պատրաստ լինի որոշակի, այսպես ասած, զրկանք կրելու իր կատարած մեղքի համար, ինչպես նաև գործուն զղջալու դեպքում եւս։ Աստվածաշունչը գրքերի գիրքն է, այսպես է համարվում այն, եւ այնտեղ տեղ գտած նաեւ օրենքները, աստվածադիր օրենքները, բավականին մեծ ազդեցություն են թողել պատմության ընթացքում նաեւ իրավաբանական ոլորտի զարգացման եւ մարդկության իրավունքի կարգավորման հարցում։ Նաեւ խոսք է գնալու Քրիստոսի բերած նոր բարոյական պատվիրանների մասին, որոնք իրավաբանական տեսանկյունից դիտարկ կելիս ավելի շատ հասարակության կյանքը կարգավորող նշանակություն ունեն, եւ ինչու՞ չէ, նաեւ դրանք հավիտենական օրենքներ են, այսինքն սուբգրային օրենքները, որոնք որ մարդուն փոխանցում են այն պատգամները, որոնք հավիտենական պիտի լինեն, իսկ սովորական, այսինքն քաղաքացիական օրենքը փոփոխության ենթակա է։ Ուսանողները համոզված են, նման հանդիպումները շահեկան են ոչ միայն իրենց, այլև հասարակության համար, քանի որ քննարկման առանցքում միշտ էլ հասարակության առջև ծառացած ակտուալ խնդիրներն են, իսկ հոգևորական ու ոստիկանը հասարակության մեջ այդ խնդիրները կարգավորողի դեր ունեն՝ մեկը իրավունքի, մյուսը հոգևոր առումով։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։